Մի օման մկանային հյուսվածքի բարորակ կուրուցք է։ Առաջանում է մկանային հյուսվածքի տարեր պարունակող ցանկացած օրգանում, առավել հաճախ արգանդում, մաշկում, ստամոքսաղիքային համակարգում, հազվադեպ կմաքային մկաններում և սրտամկանում։ Ավելի մանրամասն կխոսեմ արգանդի միոմայի մասին։ Արգանդի միոման արգանդի մկանային հյուսվածքից ծագած ոչ քաղցկեղային ուռուցքն է։ Հայտնի է նաև ֆիբրոմա կամ ֆիբրոմիոմա անվանումներով։ Այն կարող է ներաճել արգանդի խորոջ, ինչպես նաև արտաճել արգանդի պատից դուրս։ Արգանդի միոմաների չափերը խիստ տարբերվում են, մի դեպքում դրանք կարող են անզեն աչքով հազիվ տեսանելի լինել, իսկ մյուս դեպքում հասնել խնձորից մինչև սեխի չափ։ Որն է արգանդի միոմայի պատճառը։ Առաջացման պատճառն անհայտ է։ Թեև իգական էստրոգեն հորմոնի և միոմայի աճի միջև նկարագրվել է որոշակի կապ։ Արգանդի միոման սովորաբար զարգանում է կնոջ վերարտադրողական տարիքում և կարող է որոշակիորեն կրճատվել դաշտանադադարից հետո, երբ էստրոգենի մակարդակը նվազում է։ Արգանդի միոմայով բազմաթիվ կանայք հիվանդության վաղ շրջանում կարող են որևէ գանգատ չնշել, սակայն ուռուցքի չափերը մեծանալուն զուգահեռ կարող են դրսևորվել որոշ նշաններ, որոնցից ամենահաճախ հանդիպողներն են առատ կամ երկարաձգված դաշտաններ, գոտկային շրջանի ցավեր, միզարցակության հաճախացում, փորկապություն, դաշտանների միջև գրանցվող արյունահոսություններ, ստոր որովայնային շրջանի ցավեր կամ ճնշվածության զգացում։ Հիվանդության զարգացման մյուս նախանշանները կարող են լինել որովայնի ներքևի հատվածի կամ գոտկամասի ցավերը, որոնք կարող են առաջանալ միանգամից նոպայի ձևով կամ բութ ցավի ձևով, երբեմն նման լինելով ծննդաբերական ցավերի։ Ուռուցքի մեծացմանը զուգընթաց սկսում են զարգանալ այնպիսի նախանշաններ, ինչպիսիք են մյուս օրգանների սեղմվելը աղիների կամ միզապարկի։ Կանանց մոտ սկսում են խնդիրներ առաջանալ կապված միզելու և փորկապության հետ։ Երբեմն արգանդի միոմաները կարող են առաջացնել բարդություններ։ Մեծ միոմաները կարող են փակել ֆալոպյան փողերը և դառնալ անպտղության պատճառ։ Հղի կնոջ մոտ արգանդի միոման կարող է առաջացնել ծննդաբերության դժվարություններ, հազվադեպ նաև հղիության ընդհատում, բիժում։ Զարգացման վաղ շրջանում այն ընդհանրապես իր մասին զգացնել չի տալիս, հետևաբար այն կարող է միայն հայտնաբերել բժիշկը հերթական բժշկական զննման ընթացքում, այդ ժամանակ բուժելն ամենահեշտն է։ Ավելի ուշ շրջանում, երբ պացիենտները դիմում են գանգատներով, անհրաժեշտ է լինում ավելի լուրջ ու երկարատև բուժում։ Կանայք պետք է ուշադիր հետևեն դաշտանային ցիկլի ընթացքին, նրա տևողությանն ու արյան քանակին։ Պետք չէ սպասել անեմիայի առաջացմանը շատ արյուն կորցնելու հետևանքով, ինչպես նաև արգանդի մկանների թուլացմանը։ Ինչպես է կատարվում ախտորոշումը։ Սովորաբար միոմաները հայտնաբերվում են գինեկոլոգիական զննման, փոքր կոնքի օրգանների, սոնոգրաֆիայի կամ այլ հիվանդությունների կապակցությամբ որովայնային վիրահատությունների ժամանակ։ Կարող է հայտնաբերվել նաև հիստերոսկոպիայի կամ լապարասկոպիայի ընթացքում։ Միոմայի բուժումը։ Արգանդի միոմաները ոչ միշտ են ենթակա բուժման, քանի դեռ չեն առաջացրել անհանգստացնող գանգատներ կամ բարդություններ։ Միոմաների բուժման տեսակը կախված է գանգատներից, ուռուցքի չափերից և տեղակայումից։ Բուժման ամենահաճախ օգտագործվող մեթոդներն են հորմոնային դեղեր, որոնք կրճատում են ուռուցքի չափերը, հորմոն արտազատող ներարգանդային միջոցներ, որոնք կարող են մեղմացնել դաշտանային առատացած արյունահոսությունը, արգանդային զարկերակի էմբոլիզացիա, որն արգելակում է ուռուցքի արյունամատակարարումը, բերելով վերջինիս կրճատման։ Միոմայի զարգացումը և սիրտ անոթային համակարգի հիվանդությունները միմյանց հետ սերտ կապ ունեն։ Շատ հաճախ կանայք գանգատվում են սրտի շրջանում ցավերից կամ սրտի անբավարարությունից, արյան բարձր ճնշումից, երակների լայնացումից և այլն։ Նման գանգատները պետք է ստիպեն, որպեսի ոչ միայն գնաք սրտաբանի մոտ, այլ նաև գինեկոլոգի մոտ։ Պետք է հաշվի առնել նաև բարորակ ուռուցքից չարորակի վերածվելու վտանգը, այն կարող է տեղի ունենալ ընդհանրապես չբուժվելու դեպքում։ Միոմայի ախտորոշումը շատ հեշտ և պարզ է, այն կարելի է ախտորոշել գինեկոլոգի սովորական զննումից հետո,
իսկ պարզելու համար նրա չափերը, հանգույցները եւ այլ մանրամասներ կոգնի ուլտրաձայնային հետազոտությունը։ Ամենաարդյունավետ միջոցը հիստերոսկոպիան է։ Եթե դուք ունեք ստոր որովայնային ցավեր կամ արգանդի միոմային բնորոշ ալ գանգատներ, անպայման զրուցեք ձեր բժշկի հետ։